Մայրաքաղաքի կենտրոնական մի քանի փողոցներ, այդ թվում Հանրապետության հրապարակ, Բաղրամյան պողոտա, Տիգրան Մեծ և Սարյան, մի քանի ժամով փակ էին։ Քաղաքացիներն այս կերպ պահանջել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նշում են, իրենց իրավունք են վերապահում օգտագործել այն գործիկակազմը, որով այսօրվա քաղաքական ղեկավարությունը իշխանության է եկել։ Բացառում ենք որևէ տեսակ բռնություն, բացառում ենք որևէ տեսակ սահմանադրության խախտում, բայց այո, այս գործիկակազմը սահմանության մեջ ընձեռված հնարավորությունները օգտագործելու ենք, որպեսզի իշխանությունները միջև իրենց հեռանալը լսեն հայ ժողովրդի ձայնը, լսեն, որ իրենք դավաճաններ են, լսեն, որ անընդունելի է մեր համար, որ հայրենիքի հետ կարելի է նման կերպ վարվել եւ իմանալ, որ հանգիստ չեն ունենալու։ Իրենք քանի այդ աթոռին նստած են, չեն կարողանալու հանգիստ նստել, որևէ կարևորություն չունեցող որոշումներ իրականացնել եւ ձևացնել, թե իբր ոչինչ չի եղել։ Երևանում արդեն երկրորդ օրն է, ինչ այսպիսի ակցիաներ են կազմակերպվում, սակայն նմանատիպ ակցիաներ տեղի են ունեցել նաև Գյումրիում։ Նրանք շրջափակել են մարզպետարանի շենքը։ Չեն բացվելու այս փողոցները, Փաշինյան Նիկոլ, չեն բացվելու, հիմացի, չեն բացվելու այս փողոցները։ Զանգվածային ակցիաներին զուգահեռ ոստիկանության զորքերը, ինչպես նաև հատուկ ջոկատայինները սկսել են բերման ենթարկել քաղաքացիներին, թույլ չտալով նրանց արտահայտել իրենց բողոքի ձայնը։ Նրանց մեջ եղել են քաղաքացիներ, ովքեր պատերազմի առաջին օրվանից որպես կամավորներ մեկնել են առաջնագից։ Ցուցարարները, սակայն, հայտարարել են, չեն լռելու և շարունակելու են իրենց քայլերը այնքան ժամանակ, մինչև Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Հանրապետության հրապարակի կենտրոնում էլ ակցիայի մասնակիցները փորձել են բացել Հայաստանի դրոշը, սակայն ոստիկանները քաղաքացիներին կրկին բերման են ենթարկել, կիրառելով նաև բռնի ուժ։ Ի դեպ, շատերի աչքից չի վրիպել այն, որ հատուկ շոկատայինների համազգեստը տարբերվել է սովորականից, վրան չինական ինչ-որ գրություններ են եղել։ Ակցիայի մասնակիցներից 80-անց բերման են ենթարկվել։ Նրանց թվում են վերլուծաբաններ Արմեն Մինասյանը, Տիգրան Աբրահամյանը, Հրանտ Մելիք Շանազարյանը, ազգային ժողովի աշխատակազմի նախկին ղեկավար Արա Սաղաթելյանը։ Ցուցարարներից մեկն էլ տեղափոխվել է հիվանդանոց։ Փողոց փակելը որպես Հայաստանում գործողություն, դա մենք բոլորս գիտենք, որ սկսած 2018 թվականից իրավաչափ բողոքի արտահայտման ձև է համարվում, հիմա պատճառաբանում են, որ ռազմական դրություն է գործում։ Այս ամենը հուսահատ փորձեր են, ռեպրեսիվ փորձեր են այն մարդկանց կողմից, որոնք իրենց համարում էին և իրենց դիրքավորում էին որպես ժողովրդավար, երբևէ Հայաստանի Հանրապետությունում այս աստիճան բռնապետական ճնշումներ չեն եղել խոսքի ազատության, արտահայտման ազատության, հավաքների ազատության նկատմամբ։ Ալինա Սիմոնյան, Հայկ Սյուքասյան, Պարոն Ներսիսյան, Հարություն Սպիրյան, Երկիրն Այսօր։